Հանուն հոր եւ որդվո եւ հոգուին սրբո ամեն։ Նախ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը փնտրեք եւ մնացած ամեն բան ձեզ կտրվի, ասում է մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Սիրելի հավատավոր քույրեր եւ եղբայրներ, այսքան ժամանակ բազմաթիվ անգամներ մենք խոսել ենք այստեղ, որ Աստված մեր փրկության համար թողեց իր եգնավոր փառքը եւ ան ժամանակը ժամանակի մեջ մտավ, ան մահը ան չափը չափավորության մեջ մտավ, որբեսի մենք բոլորս իր մահվամբ կյանք ունենանք։ Բայց այս մեծակույն սիրո արդահայտությանը հարց պիտի տանք, թե ինչպես ենք մենք պատասխանում։ Արդյոք մենք նրա այս սիրուն պատասխանում ենք Աստծո արքայությունը փնտրելով, նրա արդարությունը այս աշխարհի մեջ փնտրելով, որբեսի այդ արդարությամբ փրկություն ունենանք։ Այսօրվա ավետարանի մեջ պատմում է, որ ինչպես որ Աստված մեզ փրկության համար, ապրելու համար ամեն բան տվեց, մի մեծահարուստի էլ հաջողություն տվեց, այդ տարի իր բերքը առատ եղավ, շատ եղավ, եւ այս մեծահարուստը փոխանակ մտածելու, թե այդ մամոնայից, այդ ունեցվածքից ինչ բաժին կարող է հանել գարիքավորին, միայն իր կյանքի համար մտածեց, մարմնական կյանքի համար, եւ ասեց, ես ինչ անեմ, բերքս առատ է, ասեց, հիմա կքանդեմ իմ փոքր շտեմարանները, գումար կներդնեմ, ավելի մեծը կկառուցեմ, հետո այդ ամենը կհավաքեմ, կլեցնեմ այնտեղ, եվ հետո կասեմ, իմ անձ, կեր, խմիր, լավ եղիր, բազում տարիներ։ Եվ Տերն ասում է, իրեն ասվեց, որ այ անմիտ, այսօր քո հոգին քեզանից կպահանջվի, այս գիշեր քո հոգին քեզանից կպահանջվի, եւ ում պիտի մնա այդ ամեն ինչը։ Մենք էլ մեր կյանքերում ճիշտ այդպես ենք մտածում, շատ հաճախ մտածում ենք միայն մարմնավորի մասին, այ ինչպես կյանքի այս ասպարեզին հասնեմ, սովորելով, ավարտելով, ջանք թափելով, առավելն անելով, քան թե ունեմ, հասնեմ ինչ-որ մի տեղ, որտեղ կարող եմ ասել իմ անձ, կեր, խմի, հանգիստ տեղից։ Աստված ասում է, դու երկնքի արքայությունը նախ փնտրիր, մնացածը կունենաս, շուշաններին նայիր, ինչ գեղեցիկ են հագնված, բայց Սողոմոն իր փառքի մեջ, երբ որ ամեն ինչ ուներ, նրանցից մեկի նման չհագնվեց։ Սողոմոն աշխարի վրա ամեն բան ուներ, գիտեք, ասում են, որ իր նույնիսկ հացի սեղանի վրա, երբ որ նստում էր, մենք հիմնականում, գիտեք, չէ, աշխատում ենք ուտելու համար, այսօր մա աշխարին եթե նայեք, ջանք են թափում, որ այդ մի կտոր թեկուս հաց ունենան, Սողոմոնը մի կտոր հաց չուներ, ամեն ինչ ուներ, ասում է, աշխարի վրա ինչ կար, իր սեղանի վրա կար, մարմնական հաճույքներն էլ, ամեն ինչը իրեն տրված էր, 300 տին և 700 հարճ ուներ, ամեն ինչ ուներ, աշխարից ինչ ուզում են ուներ, բայց ասում է, իր փառքի մեջ ինքը փոքրիկ շուշանի խոտի նման էլ չհագնվեց, որտև Աստված է, որ ամեն ինչ տալիս է,
Եվ ուրեմն մեր փրկությունը պիտի ամեն մեկս առաջին հերթին փնտրենք։ Փրկություն, որ Աստծուն գոհանալու մեջ է, փրկություն, որը պիտի մենք գործենք ահով եւ տողությամբ, ինչպես որ Պողոս Առաքյալն է ասում. Ահով եւ տողությամբ ձեր փրկությունը գործեք։ Իսկ ինչպես պիտի գործենք։ Առաջին բանը, որ բոլոր մարգարեները քարոզեցին, այն էր, որ աբաշխարեցեք։ Աբաշխարեցեք, եւ Հովհանես Մկրտիչն էլ, որ մարգարեներից մեծագույնն էր, ասեց աբաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է։ Օգուտ չկա, եթե մարդը տարիներով եկեղեցի գա, մկրտված լինի, սակայն աբաշխարության կյանք չունենա։ Մի աբաշխարեք, ինչ որ մարդու առջև, աբաշխարեք Աստծո առաջ, որովհետև Աստված ձեր սիրտն ու ձեր երիկամունքները քննողն է։ Աստված ինքը գիտի, թե դուք ինչ սխալներ ունեք եւ ինչ նաեւ առաքինություններ ունեք ձեր կյանքի մեջ։ Եվ Աստված ճանաչելով մարդուն, Աստված նաև փրկությունն է ուզում։ Մեղքը մեր չի սիրում, բայց մեզ սիրում է։ Պատկերացրեք, մեկը թագավոր լինելով, եթե որևէ մեկին իր սեղանից կերակուր է ուղարկում, կերակրում է մեկին, կամ մեկը հարուստ լինելով մեկին կերակրում է, մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, ինչ լավ մարդը, հաց է տալիս։ Մենք զմայվում ենք այդ արարքով։ Բայց տեսեք, Քրիստոսը ոչ թե միայն հաց է տալիս իր սեղանից, այլ մեզ հրավիրում է սեղանագիցը լինելու իրեն։ Առավել ևս, ինքը իր մարմինն ու իր արյունը տալիս է մեզ, ասում է, առեք, կերեք, որ հավիտենական կյանք ունենաք։ Որովհետև կյանքը այս է։ Արյունը հանեք ձեր միջից եւ կմեռնեք։ Հաց մի կերեք երկար ժամանակ, մի ճաշեք եւ կմեռնեք։ Ուրեմն ապրելու համար ճաշակել է պետք եւ արյուն ունենալ է պետք։ Առավել ևս Քրիստոսի արյունն է, որ պիտի մեր անոտների միջով հոսի, որպեսզի մենք կյանք ունենանք։ Ամեն կիրակի եւ ամեն տոն օր եւ այսօր էլ Տերը սեղան է բացել եւ կանչում է մեզ ուտելու այդ սեղանից։ Պարզ հաց եւ կերակուր չէ։ Պարզ հաց ու կերակուրը ուտողը կքաղցի։ Այս հացը իր մարմինն ու իր արյունն է։ Եվ մենք պիտի մոտենանք, որպեսի Աստծո արքայությունը մեր մեջ կարողանանք առնել։ Պիտի մոտենանք, որպեսի հավիտենական կյանք ունենանք։ Մեղավորը պիտի մոտենա մեղքերի թողությունը ստանալու համար, արդարը իր արդարության մեջ հաստատվելու համար, քաղցածը հոգով, այս հոգու հացին պիտի մոտենա, որ լեցուն լինի իր կյանքը։ Ով որ հոգով լեցուն է, կուշտ է, պիտի մոտենա, որպեսի առավել ևս զորացած քրիստոնեական կյանք ունենա։ Բայց կարող եք ասել դուք, ամեն կիրակի հաղորդվել կլինի, կամ որքան հաջող մենք պիտի մոտենանք այս սուրբ հաղորդությանը։ Սիրելի հավատացյալներ, քրիստոնյաները Հիսուսի աղոթքի համաձայն, որ ըստ հաց մեր հանաբազոր տուր մեզ այսօր, այս աղոթքի համաձայն առաջի դարում ամեն օր էին մոտենում հաղորդության, ամեն օր կիսում էին, որպեսզի իրենց կյանքի հացը ունենան իրենց մեջ։ Իսկ այսօր, եթե նայում ենք, ինչ է կատարվում, տեսնում ենք, որ շատերը հաղորդությունից, երկնքի արքայությունից հեռու են մնում։ Հաղորդություն վերցնելը նաև պիտի լինի այն մղիչ ուժը, որ մենք դրան հասնելու համար մեղք չգործենք, դրան հասնելու համար աբաշխարենք։
Այսինքն այնքան կարևոր պիտի լինի մեզ համար, որ մենք մեղքիցս սկսենք հեռու մնալ, որպեսի արժանապես մոտենանք։ Բայց եթե մենք հաղորդությունը չենք կարևորում մեր կյանքում, չենք էլ աբաշխարում, հենց այստեղ է ամբողջ գաղտնիքը։ Հովանես ոսկեբերան հայրապետն ասում է այսպիսի մի բան. «Ինչ խելագարություն է, Քրիստոս այդ սուրբ հացը մեզ համար հանապազորիա հաց սահմանեց, բայց շատերը դարձրել են տարեգան հաց»։ Շատերը սովորեցնում են, չէ՞, տարին մեկ անգամ հաղորդություն վերցրա, հերիք է։ Իսկ ոմանք 5 տարին մեկ են հաղորդություն վերցնում։ Բայց Հովանես ոսկեբերանը խելագարություն է համարում այս բանը։ Առավելևս ուրեմն խելագարությունը, եթե մեկը հերու է մնում, խելագարը դիվահարի նման է։ Ուրեմն ով որ հաղորդությունից հերու է մնում, դևերի համար բնակարան է ստեղծում իր մեջ, ճանապարհ է ստեղծում, դուռ է բացում։ Հաղորդությունը պիտի վերցնենք, որպեսի Աստծո հետ լինենք։ Այո, կարող ենք ասել, որ մենք մեղք ունենք, բայց մի քանի օր հետո ավելի շատ մեղք ունենանք, մի տարի հետո ավելի շատ կդառնա այդ մեղքերը։ Ուրեմն Աստծո ողորմությանը աբավինելով, զգտելով, խոստովանությամբ մեզ սրբել, պիտի մոտենանք մինչև վերջ Աստծո ողորմությանն աբավինելով, մինչև վերջ մեղա ասելով, մինչև վերջ երբեք արժան մեզ չհամարելով։ Որ օրը որ մարդը իրեն արժան համարի հաղորդության, այն ժամանակ ինքը անարժան կդառնա հաղորդության։ Դրա համար այդ սուրբ սեղանին, որ Աստված բացում է եւ այսօր բացել է, եւ որ մենք շատ կարևորում ենք իբրև եկեղեցի, ես միշտ ասել եմ, բողոքականների մոտ եթե նստեք, մտնեք իրենց ժողովարան, պիտի տեսնեք մի հատ ամբիոն է դրած, վրան մի հատ աստվածաշունչ ու վերջ։ Այդ աստվածաշունչը քարոզում են, ինչու։ Իսկ երբ որ մեր մոտ մտնենք, պիտի տեսնենք Սուրբ Խորան։ Բոլոր հին եկեղեցիները մտնեք, Սուրբ Խորան պիտի տեսնեք առաջին հերթին։ Ինչու։ Աստվածաշունչը կարևոր է, Աստծո խոսքը լսելը կարևոր է։ Մենք էլ այնքան կարևորում ենք, որ տեսեք սարգավագը, երբ որ կարդում է Աստվածաշունչը, նույնիսկ Աստվածաշունչին իր մատերով չի կպնում, չէ՞, այսպես շորով է փաթաթված, շուշմայով է փաթաթված։ Այդքան հարգում ենք մենք Աստվածաշունչը, բայց մեզ համար կարևոր է սուրբ հաղորդությունը, որտեղ Քրիստոս զոհաբերվում է, և սա իրական զոհաբերում է։ Ամեն անգամ, երբ որ եկեղեցիների մեջ զոհաբերումը տեղի ունենում, շարունակվում է Աստծո զոհաբերումը մեր համար մինչև աշխարհի վաղճան։ Գողգոթան անընդհատ շարունակվում է մեր փրկության համար։ Եվ մնում է մենք խաչող չլինենք, մենք միայն ճաշակող լինենք։ Մնում է մենք պատրաստվելով աբաշխարությամբ, մեղքերի խոստովանությամբ մոտենանք, հեռու չմնանք, մոտենանք, որտեղ ինքն է բացել այդ սեղանը, և ինքն ասում է, եկեք կերեք այդ սեղանից, մասնագից եղեք իմ սեղանից։ Մենք Աստծուն չպիտի ասենք, չէ, պետք չի։ Ոմանք այսօր եկեղեցի չգալով են այդպես ասում, մենք էլ գալիս ենք, մենք էլ այսպես ենք ասում, երբ որ հեռու ենք մնում։ Մենք հեռու չպիտի մնանք այս սուրբ սեղանից։ Մենք սրբերից մեկի պատմություն կա, ասում է, սուրբը անհամբեր սպասում էր կիրակի օրվան։ Եվ երբ որ ասում է կիրակին գալիս էր, առավոտը շտապում էր արարողությունների աղոտքի, և նայում էր ժամին, ասում էր, մի ժամ մնաց, որ հաղորդություն վերցնեմ, մի ժամ մնաց, որ հաղորդություն վերցնեմ։ Ասես փափագում էր, այսինքն իր համար այդ մեկ ժամն էլ բան էր, որ ինքը հաղորդություն վերցնի։ Գիտեք, աշխարհի վրա կան 4 օրեր, ների օրերը կգան աշխարհի վրա, երբ որ հավատքը կարգելվի, ճշմարիտ հավատացողները կհալածվեն, երբ որ քահանա չի լինի, որ պատարակ լինի, երգչախում չի լինի, որ երկի, ոչ էլ եկեղեցին այսպիսին պիտի լինի, ցար կամ տակ, որ ազատորեն գանք
եւ հաղորդություն վերցնենք։ Աստված մեզ ողորմություն է արել։ Եվ քանի այդ ողորմությունը ունենք, մենք ճիշտ պիտի օգտագործենք այդ ողորմությունը մեզ համար։ Մովսես մարգարեն վարվող մորենին երբ որ տեսավ, ձայն լսեց, ասեց, հոդերդ հանիր, որտեղ սուրբ է այստեղը։ Սուրբ է նաև եկեղեցին, սուրբ է այդ վարվող մորենի նման սկի մեջ էլ Աստծո կրակն է, կրակ, որը մաքրում է, մենք սա պիտի գիտակցենք, ոսկին կրակով մաքրվում է, հաղորդությունն է մեր հոգին է մաքրում, մեզ է նոր մարդ դարձնում, ուրեմն հաղորդությունից, սուրբ կերակուրից Աստծո տված հերու չմնանք։ Այլ Աստծո ողորմությանը ապավինելով մոտենանք իր այս սուրբ հաղորդությանը եւ ասենք, Տեր Հիսուս, հույսս դրել եմ քո անսպար բարության եւ անսահման ողորմության վրա։ Ես գալիս եմ ինչպես հիվանդ իր բժշկի մոտ, ինչպես քաղցած ու ծարաված կյանքի աղբյուրին, ինչպես աղքատ երկնավոր թագավորի մոտ, ինչպես արարածն իր արարչի մոտ, ինչ որ եմ ես, որ մոտենում եմ քեզ, եւ ինչ որ ես դու, որ հաճում ես խոնարհվել դեպի ինձ, ինձ համար կյանքի հաց եւ հոգեոր փրկություն դառնալու։ Հոգիս բորբոքվում է մարմնիտ ընդունելու ցանկությամբ, սիրտը սարավ է սրդիտ հետ միանալու։ Ինչպես կարելի է ճանաչել քեզ եւ չսիրել, Տեր, ինչպես կարելի է սիրել եւ չմիանալ քեզ հետ։ Արթնացնու սրդիս թմբրությունից ինձ, որ հոգով ճաշակեմ քաղցրությունդ, լուսավորիր աչքերս, որ լավ տեսնեմ այդ մեծ խորհուրդը, ամրացնու ինձ, որ չտադամբեմ հավատիս մեջ։ Մեղավոր եմ, Տեր, առաջին մեղավորն աշխարի վրա, բայց այլևս չեմ ուզում մեղավոր մնալ, հավատում եմ քեզ, Տեր, օգնիր անհավատությանս, քեզ չեմ համբուրում հուդայի համբույրով, քեզ չեմ փոխի ողջ աշխարի հետ, չեմ ծախի քեզ ոչ մի գնով, միայն օգնիր, որ անդադաբարդ հաղորդվեմ քո սուրբ խորհրդին, լուսավորիր միտքս, փոխիր սիրտս, ուղիր կյանքս, սանձիր կրքերս եւ թագավորիր իմ վրա ինչպես Աստված։ Թող Աստված թագավորը լինի մեր եւ իր արքայությունը փնտրենք ու իրենով փրկության արժանանանք, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։